Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթը բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմին 17-րդ նիստին վախտը։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի 22-ի նիստը Ղարաբաղի հռչակագիրը պատմական անցյալի իրողությունների խղաթյուրման տարերոն է Գարդմեն Շիրվան Նախիջևան, ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովը Արցախահայերի ու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը հետ կապված բանաձևա ընդունալ, Թուրքիա ռադիոկայանի գործը ՎՆՆ-ի դեմ ստորագրահ հավաքած սկսվալ, Սամանթա Փաուերը Արցախակնանոցը հետ Երևան տրադիցիոնի ժինգերով հացաթխալ։ Մի քանի տասնամյակ մունք սաղս գործ ընկրալ ու նվիրալ ընք մեր օրերնա գիշերն են ապահովելի վեր ՄԱԿ-ը 2007 թվականի սեպտեմբերի 13-ին ընդունե բնիկ ժողովրդների իրավունքների հարչակագիրը։ Ստիա Յուրան խոսքը սկսալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը Ժնև տեղի ունեցող բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմին 17-րդ նիստին վախտը։ Այս ամսաթիվը ու այս հարչակագիրը պիտի հիմք դինի բնիկ ժողովրդների նկատմամբ ՄԱԿ-ի անդամ երկրների վերաբերմունքի փոփոխությանը։ Շեշտալավեր բնիկ ժողովրդներն ունին իրենց ազգային պատկանելիության ու այդ հողերի տարածքների ու ռեսուրսների իրավունքը, որոնց իրենք ավանդաբար պատկանում են։ Մունք կրեինք, հուսայինք վերդադարեցնան գենետիկական աղբյուրների ոչնչացումը, խտրականությունը, ցեղասպանությունը, էթնիկ զտումները այս աշխարհում, վեր մունք սաղս պաշտպանում ենք, որովհետև մունք տրադարդան ենք ստեղ ու կարինքի չինք 38-րդ հոդվածը, ասալա ինքը։ Իրան խոսքավը այնուամենայնիվ անցյալ հուլիսին հենց այստեղում դատապարտվալա Բաքվի Զինուշի կողմից 120,000 բնիկ հայերի շրջափակումնա պատան վերցնելու արցախաբնիկայի բնակության դեմ Բաքվի ցեղասպան մտադրությունը։ Շարունակվում է 2023 թվականի սեպտեմբերի 29-ին այդ բողոքից համարյա 2 ամիս հետո ցեղասպանության մտադրությունը վերածվալ ցեղասպանության հանցագործության վերի արդյունքում տեղ ունեցալ 120,000 բնիկ հայերի էթնիկ զտումն է։ Վերհիշեցնելիս էլ Արևմտյան Հայաստան 1894-ից 1923 թվականների հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը։ Ու չնայած դրան, այս պետությունը վերախախտալ միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությունը համապատասխան կոնվենցիան է, շարունակում ԱՄՆ այս հարչակավոր կազմակերպության անդամ։ Եվ իլցրալ Արմենակ Աբրահամյանը։ Ինքն գծալավ էր մի քանի հարցում էլ ընղարկալ գլխավոր քարտուղարինը հատուկ զեկուցողներին։ Ես ղարկալում 2 զեկույց, որոնցից մենը տեղադրվալա համացանցում, բայց ոչ մի արձագանք քիլաչի։ Ուստի ես որոշամ դիմիմ դատարան, մասնավորապես մարդու իրավունքների եվրոպական դատարան արդարության հսնելի հետի նշալա նախագահը։ Այդ իսկ պատճառով Արմենակ Աբրահամյանը կոչանում ՄԱԿ-ին դատապարտել բնիկ ժողովրդների դեմ ցեղասպանության հանցագործությունն, ավելի կոչ դիրքորոշում ընդունելը հաբեկչական պետությունների դեմ ստեղծելով հատուկ հանձնաժողով վերը քննարկելու բնիկ ժողովրդների խնդրանքը նման հանցագործությունների կատարման դեպքում գործերի միջազգային դատարան ղրկելի վերաբերյալ ու շուտ քայլեր ձեռնարկելու Բաքվին պատասխանատվության ենթարկելի իրան ցեղասպանական ագրեսիային դարդան։ Սրանով դուք սաղդ ու վեր ներկայեք ստեղ անցյալ տարվա ամիջական վկանը քիլալ իմ բողոք ու Արցախին բնակության էթնիկ զտումների վերը սոր հանգեցրալա մեր սաղ դարավոր ժառանգության համակարգված ոչնչացումը, այլ կերպ ասած հայ բնակության գոյության սաղ հետքերի լրիվ ջնջումը իրանց հողերան, ընդգծալա պարոն Արմենակ Աբրահամյանը։ Չնայած այս ամենին ինքնշալա վճռականության մասին Բաքվի կողմից Արցախում բնակվող բնիկ հայր նկատմամբ իրականացված սարսափելի վայրագությունն, էթնիկ զտումներն, հողերի տարածքների ու ռեսուրսների յուրացումը, ժխտում չն հայերի խաղաղ ու ազատ ապրելի իրավունքը հայրենիքին իրանց հավատքը գործադրելի Իրան սովորույթներին հետևերի ու մայրենի լեզվով խոսելի հետի։ Հուլիսի 8-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդին 22-ի նիստն է իրար վերին վախտը պետման խոսքով հանդես եկել Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը։ Տիկին Լիդիա Մարկոսյանը ողջունելով ներկաներին անդրադարձալ ՄԱԿ-ում բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմների նվիրված 17-րդ նիստին։ Նշենք, վեր այդ նիստին մասնակցալ Լիդիա Մարկոսյանը ու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի գլխավորած Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը։ Խոսելով ՄԱԿ-ում նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթի մասին նախագահը կարևորել այն հանգամանքը, որ իրանց սաղ ելույթներն լայն արձագանք ստացալ ՏԱՄԱԿ-ի անդամ երկրների ՏԱԲԱԿ-ի պատվիրակության կողմից։ Ինքն նաև հիշեցրել ավեր նախագահ Արմենակ Աբրահամյանը իրալ առաջինը հով պեցալա ՄԱԿ-ի դռները մեռը չին, որպեսզի իրանք շարունակին սոր ներկայացնեն մեր իրավունքներ որպես բնիկ ժողովուրդ։ Նիստը շարունակալ նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը հով խոսալա հուլիսի 11-ին կայանալիք VIP-ի հանդիպման ուրանց մասնակցության մասին վերին վաղ Արևմտյան Հայաստանը Հանրապետության պատվիրակություն ներկայացնանը Արևմտյան Հայաստանը Հանրապետության արտաքին գործերի նախարարության ճանապարհային քարտեզը։ Նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը հիշեցրել ավել վարթավառի տոնը, ինչպես այն կազմակերպվում Արևելյան Հայաստան
համապատասխանում չի մեր տեղական ավանդույթներին։ Ջուր գոյություն օնև է չնագույն հայրի հետի, ջրերի կամ ցողելի հետի։ Ջուրը կյանքի գենետիկ աղբյուրավերը ոչ մի կերպ կարելի չի օգտագործել։ Ջուրը նույնպես մեր նյութն է, վերը օնը հատուկ հատկանիշն է։ Ստեղմունք հստակ տեսմունք ջրի մանրացման, մեր ավանդական գիտելիքների կեղծման ու վարկաբեկման ու առաջին հերթին ջրի պակաս ունեցող բնակության նկատմամբ հարգանքի բացակայությունը։ Մունք շատ հեռու ենք հայերի արժեքներից, մեծ անհեթեթություններից, վեր ոչ մին ձևի համապատասխանում չուն մեր հին ավանդույթներին ու մեր ավանդական գիտելիքներին։ Նիստին վաղթը ելույթուն ունեցալ նախարարներ ու կառավարության անդամն է, քննարկվել են օրակարգային ուրիշ հարցեր էլ։ Հուլիսի 6-ին թուրքական երկրների կազմակերպության ոչ պաշտոնական գագաթնաժողովը առանց նախագահ Էրդողանի ներկայության ընդունել է այսպես կոչված Ղարաբաղյան հարչակագիրը։ Այս հարչակագիրը, բայց սկսած յուրանզավեշտական նախաբանից, պարունակում է պատմական անցյալի իրողությունների խեղաթյուրման ու ներկայիս զարգացումների միակողմանի գնահատման ու արժևորման ակնելև տարրեր։ Սրա մասին հանձնագումա Գարդման Շիրվան Նախիջևան համահայկական միությունը։ Թուրքական երկրներն Համերաշխուն ու Բաքվի կառավարության ժողովրդին օկուպացիայից ազատված հողերը վերակառուցելու վերականգնելի ներառյալ լայնածավալ ականաձերծման ու մարդասիրական ականաձերծման ջանքերում հինչը պայմանն է ստեղծելու 100 հազարավոր ադրբեջանցի նախկին հարկադիր վերաբնակներին ետեռնալին հետի։ Համերաշխության նման լայն ասպեկտներով հարճակագիրը ստորագրած սախպետությունն ուրան ժողովրդների անունից համերաշխությունն հայտնում պատմության վախտը շուշվա հայության բազմակի էթնիկ զտման 1920 թիվ, 1980 թիվ, 2020 թիվ։ Միությունը շեշտում է Բաքվի նախկին հարկադիր վերաբնակների վերադարձի մասին անհանգստություն ցուցաբերելիս, ԽՀՆ թուրքական երկրների ղեկավարներ մոռանում ընդամենը ամիսներ առաջ Արցախ տեղ ունեցած էթնիկ զտումը վերի հետևանքով ի շարունակություն 2020 թվականի պատերազմի Արցախ ամոթ 120,000 հայությունը վերածվելա փախստականի կրելա վերադարձի իրավունքի իրացման միջազգային իրավունքի ընձեռնած ամբողջական հնարավորությունը, բայց բախվելա Բաքվի ժխտողականությանը։ Թվում է թա Բաքվա վարչակարգը նույնը չի իրել թուրքական երկրների անվերապահ աջակցությամբ 10 ամեն շարունակ Լաչինամիջանցքի շրջափակմամբ հումանիտար աղետա ստեղծել Արցախում սովամահացյան ելքերով ու հարհասարակ մարդու իրավունքների համակարգային ոտնահարումները։ Վերը հունցը 1988-ից 1994 թվականին, 2016 թվականին քառորդյա, 2020 թվականին քառորդյա, 2023 թվականի սեպտեմբերյան կռևներին վաղթը թիրախավորալ խաղաղ քաղաքացիական բնակությանը ու ենթակառուցվածքն է։ Բայց վերոնշյալ հումանիտար խնդիրներ ամտահոգ ադրբեջանական վարչակարգը մենակ պատերազմական իրավիճակներում չի վերցվելա թիրախավորել քաղաքացիական բնակությանը։ Հիշեցնում ենք 1988 թվականի Սումգայիթ, 1990 թվականի Բաքվա, 1992 թվականի Մարաղայա ջարդենակոտորածնեն հայկական ու հայաբնակ շենիրի ավերումնեն ու պատմական Գարդման Շիրվան Նախիջևանի համակարգային հայաթափում վկայությունն ըմպենին, վեր Բաքուն արդեն մի դարից ի վիրա հինչա անավար պատերազմի մեջ հայության հետ որպես հավաքական երևույթ։ Գարդման Շիրվան Նախիջևան համահայկական միությունը խստորեն քննադատում է Բաքվա նախաձեռնությամբ նման հարչակագրային սպառնալիքների ձևավորումը, վերահիշեցնում է Էմինդարում հյուրանձախողումը ապրած պանթյուրքիզմի գաղափարախոսությունը։ Իսկ հարչակագրի կողմ հանդիսացող երկրներին կոչնանում վեր Բաքվի արկածախնդրությանը մասնակից չդառնան ու իրենց գործողություններում հենվի միջազգային իրավունքի օրինական նորմերի ու սկզբունքներին երան։ Ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովը ընդունել է Արցախ հայերի ու Արևելյան Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության մասին բանաձևը։ Բանաձևում դատապարտել է 2023 թվականի սեպտեմբերին Բաքվի ռազմական ներխուժումը Արցախ երկրամասի հայ բնակության էթնիկ զտումը հայկական մշակութային ու կրոնական ժառանգության ոչնչացումը մինգել յուրան աջակցությունը հայտնել Արևելյան Հայաստանի անկախությանն ու ինքնիշխանությանը։ Հաշվի առնելով Արցախի իրան Բաքվի 2023 թվականի սեպտեմբերի 10-ին հարձակումը ավելի քան 120,000 հայերի բռնի տեղահանումը ու Բաքվի կողմից Արևելյան Հայաստանի տարածքի ամբողջականության շարունակական խախտումները, ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովը կոչանում հարգել Արևելյան Հայաստանի ինքնիշխանությանը տարածքային ամբողջականությունը իրան սահմաններում։ Խստոր են դատապարտում աջակցությունը հայտում Արևելյան Հայաստանի անկախությանն ու ինքնիշխանությանը։ Պոլցան հերարձակվող Այչիկ Ռեդիոյի լիցենզիայի կասեցման մասին կայացած որոշման դեմ ստորագրահ հավաքած սկսված սրա մասին հայտնում է Էրմենի Հաբերը։ Հիշեցնենք, վերայն կասեցվալ Թուրքիայի ռադիոյի հեռուստատեսության բարձրագույն խորհրդի կողմից հայերի դեմ իրականացված ցեղասպանության եզրույթի հանդրանացման հիմքով ռադիոընկերության գործունեությունը 5-օրով դադարեցված արել։ Այս որոշման դեմ իրենց բողոքն են արտահայտել մի քանի շինակագիրներ, լրագրողներ ու քաղաքական գործիչներ։ Ստորագրահ հավաքի տեքստում ասված է Այչիկ Ռեդիոյի ռադիոյի ալիքա վերանշալ ամեն մտքի արտահայտման հետ ուրան պեց ինելը։ Ռադիո հերարձակումը դադարեցների մասին կայացված որոշումը ընդունել տարբերակչի ու բացահայտորեն հակասում է սահմանադրությունում երաշխավորված խոսքի ազատությանը։ Ուրանք պահանջում են վերես որոշումը իսկույն չեղարկվե, ընդգծվալ նաև է լիցենզիայից զրկված ռադիո ալիքը տարիների վեր բարձրորակ հերարձակումը ապահովալ։
Америка имеет гензаргасман горцакаусян хакавар саманта пауэра Ереван жингелев хатсасар каларцаха кананутсунэхэд. Армен пресси хагортман парцахце кананэке уран занутатсралэн жингелев хати пэдрастманэ нэкатсралэн вэрмиджу кусаркман ксанхинг тэсаки каначнээд хинчэ зарматсрала пауэрэн. Хэто пауэра анзан пэдрастала арцахэн авандакан жингелев хатса саманта пауэра жингелев хатс пэдрастэлэнэ ета хандипала узрюцаланэв арцахатага ханвац анзанснэхэд. Сирели Хайринакис не сорвайте, сканник на хате, сашнура, калцун, шадруцян, не типа ткацик.